Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ, եւ բարև ձեզ նաեւ մեզ YouTube-յան ալիքում, նաեւ մեր ռադիոյի, հանրային ռադիոյի կայքում հետևողներ, այսօր խոսելու ենք ձեզ, ներկայացնելու ենք շատ հետաքրքիր մասնագիտություն, մենք ուզում ենք նաեւ մարզական մասնագիտություններ ներկայացնել, բայց նախ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին. Ամենագեղեցիկ եւ ազնվագույն մարզաձևերից է սուսերամարտը։ Հայտնի է հնագույն ժամանակներից։ Գրեթե բոլոր ազգերի ռազմարվեստի պատմության մեջ մարտարվեստի հնագույն ձևերից մեկն է։ Միջին դարերում սուսերամարտը համարվել է ասպետի 7 առաքինություններից մեկը։ Հետագայում սուսերամարտը դարձավ զուտ մարզաձև, ժամանակի ընթացքում բաժանվելով 3 տարբեր մրցաձևերի։ Սահմանված կանոններով մենամարտ ճկասուսերի, թրասուսերի կամ խոցասուսերի գործածությամբ, որոնք միմյանցից տարբերվում են իրենց կանոններով եւ զենքի տեսակով։ Չափազանց հետաքրքիր եւ բարդ մարզաձև է սուսերամարտը։ Մարտը։ Եթե վաղ անցյալում հաղթողը կյանք էր պարգև ստանում, ապա ներկայումս հաղթանակի համար է պայքար մղվում։ Այս սպորտաձևը հաճախ համեմատում են շախմատի հետ։ Ինչպես շախմատում, սուսերամարտում նույնպես անհրաժեշտ է ճիշտ մտածել եւ արագ կողմնորոշվել։ Ֆիզիկական բարձր պատրաստվածություն, ճարպկություն, ճկունություն, արագ կողմնորոշվելու հմտություն, ճիշտ մարտավարություն մշակելու կարողություն, աշխատասիրություն, կամքի մեծ ուժ եւ սեր։ Ահա լավ սուսերամարտիկին բնորոշ հատկությունները։ Իմ զրուցակիցներն են Նորագավիթի սուսերամարտի օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրեն, Հայաստանի սուսերամարտի խոցասուսեր զենքաձևի հավաքականի ավակ մարզիչ Արմեն Նավասարդյանը և Հայաստանի և միջազգային մրցաշարերի սուսերամարտի բազմակի չեմպիոն Էդուարդ Օվիկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այ հիմա մենք ես գիտեմ, որ 3 ձև կա, չէ՞։ Հիմա այ դուք հավաքակ խոցասուսերի ավակ մարզիչն եք, բայց կա կարծեմ էլի, չէ՞, ռապիրան ճկասուսեր, թրասուսեր, երկու ձեզ թրասուսեր։ Հիմա Օվիկյան Էդուարդ, որ եսը գրած է սուսերամարտ, քո ձևը ո՞րն է խոցասուս։ Հիմա խոցասուսերն է։ Խոցասուսեր։ Հիմա այդ կարող եք հերթով էլի պատասխանել։ Այդ 3 ձևերից հեշտու դժվարը կա, թե ավել մեկը ունի դժվարություն, ինչպես է։ Չէ, չէի ասի, որ մեկը հեշտ է, մեկը ավելի դժվար է։ 3 ձևն էլ ունի իր դժվարությունը, իր գեղեցկությունը, տարբեր են։ Տարբեր են։ Այո, տարբերվում է իրարից շատ-շատ։ Իսկ հիմա ասենք մեկը, որ դե մարզիչ է, եթե մարզում է, այդ մի ձևն է մարզում, թե այդ 3-ն էլ։ Չէ, մարզիչը մարզում է 1 ձև։ 1 ձև, ամեն մարզիչը մի ձև է մարզում։ Մի ձև է մարզում, այո։ Այդ մի ձևը մասնակցում է, այդ մարզիչը պատրաստվում է այդ ձևի համար։ Կան, ճիշտ է, կան մարզիչներ, որ աշխատում են 2 ձևում, բայց հիմնականում 1 ձևի խոցասուսերը, խոցասուսերը, ճկասուսերը, ճկասուսերը։ Սուսերամարտը, ես հիշում եմ իմ ամենասիրած գրքերից մեկը, եթե ոչ ամենասիրելին, այդ 3 հրացանակիրներն էր, ու այն ժամանակ բոլորս այդ սուսերամարտ այդ գրքից գիտեինք էլի, որ հա ինչ բանը։ Բայց այ ոնց հիմա այդ սուսերամարտը արդյոք ունի այն տարածումը, ինչ առաջ էր, երբ գրքեր շատ էին կարդում, այդ 3 հրացանակիրները գիտեին եւ այլն։ Հիմա Նորագավիթում այդ քանակը երեխաների կա, թե չէ, այն ինչ որ միշտ լինում է, պետք էր առաջ։ Իհարկե, քանակը ունենք այս պահին, մոտ բարապում է, զբաղվում են 160 երեխա։ Ա, քիչ չի, 160։ 160 երեխա է բարապում, ավելի գնում է լավին։ Մի մոմ կար մի ժամանակ, որ անկոմ ապրեց, բայց հիմա ավելի գնում է լավի, որ սկսում են ավելի շատ զբաղվել։ Իսկ ճիշտ է, որ հիմա աղջիկները ավելի շատ են գնում, որտեվ ասում են, քանի որ այդ մարզաձևը ամենա, չնայած թուրա, բայց ամենա անվտանգն է, ասում են, չգիտեմ ինչի ամենա անվտանգը, և հետո ասում է, այդ կազմվածքը լավ պարգևում, դրա համար աղջիկները շատ են ուզում գնան, հա, այսպես։ Իհարկե այդ ձևի է, առաջից սկզբից ասեմ, որ պաշտպանվածությունը վտանգավորության աստիճանը շատ հանված է այդ պաշտպանիչ շորերի միջոցով, այդ դիմակների միջոցով շատ ապահով է։ Իսկ աղջիկները սկսել են շատ հաճախել, շատանալ մեր աղջիկները, ու իրականում կազմվածքը ավելի գեղեցիկ է դառնում աղջիկների, ավելի փոխվում է տեսքը։
Հա, դե հետո բանը, որտեվ ասենք չաղերի են դժվար կլնի, խոցելու շատ տեղ կա, չէ, մարմինը երևի պիտի, հա, հետո ես գիտեմ դիրք կա, բայց այ Էդուարդ Օվիկյան, Էդուարդ, այ ես լսեցի, որ դու նաև, այ եւ խոսում էինք, մեր լեգենդար ֆուտբոլիստ Ալեքսանդր Կովալենկոյի հետ կապ ունես, այ այդ ոնց եղավ, որ ասենք այդ պապի տեղ է, չէ, քեզ գալիս, այ ոնց այդ պապիդ հետ կով չգնացիր, որտեվ այ Կովալենկոն, այ իմ սերունդը գիտի էլի, դա լեգենդար ֆուտբոլիստներ են Արարատ 73-ի, տենց պաշտպան 1000-ից մեկ, մենք հաստատ իրենից հետո չենք ունեցել, չկա էլի այդ որակի պաշտպան, այ ոնց եղավ, որ դու ֆուտբոլը Սուսերամարտը գերադասեցիր ֆուտբոլից, այ ասեմ, ուրեմն ես ճիշտ ասած հենց պապի հետքերով էլ գնում էի, ես ֆուտբոլ էի պարապում մի քանի տարի, ուղղակի հետո իմ դպրոցականը ես այդ տարիքում, իմ դպրոցը փոխեցին 4-րդ ու պետք է արդեն տան մոտ գնայի, տան մոտ ման էին գալի, որ սպորտզալ ֆուտբոլի, պապիս հետ էին վաղթի ես, տեսանք ֆուտբոլի դաշտա, միան շենքի, փոքր շենքի մոտ ֆուտբոլի դաշտա, դե բնականաբար մտածեցինք, որ ֆուտբոլ է, մտանք դրս, ասեցին, որ չէ, մեր մոտ Սուսերամարտ է, ու ասեցի, լավ, կարամ Սուսերամարտ փորձեմ, բայց ես ընդհանրապես հետաքրություն չունեի Սուսերամարտի մեջ, որպես սպորտ, ոչ ես նպատակ չունեի իր մեջ խորանալուց, ոնց որ ֆուտբոլը, ես ուղղակի իմ հաճույքի համար եմ ուզում գնալ Սուսերամարտի, ուղղակի փորձելու համար, բայց ուզում եմ շարունակել ֆուտբոլով, բայց երբ որ ես եկա մտա Սուսերամարտի մեջ, ես այդ սպորտով ոնց որ սիրվեցի այդ սպորտի վրա, ու տենց մնացի մինչ առ այսօր այդ սպորտի մեջ, ու արդեն 10 տարի է ես այդ սպորտի մեջ եմ, ու մտքեր չունեմ սպորտից դուրս գալու կամ չգիտեմ թողելու սպորտը, այս սպորտը ոնց որ իմ կյանքի 90% իմ սպորտն է։ Քանի տարեկան էիր հետաքրքիր այդ ժամանակ։ Այդ ժամանակ 12 տարեկան էի։ Ես բավականին ուշ եմ սկսել, ընդհանրապես երեխեքը շուտ են սկսում։ Այ պարոն Նահասարդյան, այ 12 տարեկան ես միտեղ կարդացի, որ 8-9 մեկն էլ ասում էր լավագույնը 10 տարեկանն է, որտեղ բարդ ձև է, հա, այդպես է։ Իրականում այդպեսին է, բարդ ձև է, ինքը մինչև կառուցվածքն ես դզում մարզիկին փոքրուց, պիտի դնես ամեն ինչը։ Ես էլ եմ համամիտ 8-ից 10 տարեկանում սկսեմ պարապել, ամենալավ տարիքն է տարիքը պարապել Սուսերամարտով։ Բա ես միտեղ կարդացի, որ Սուսերամարտը շախմատի հետ էին ինչ-որ տեղ համեմատում, որ ինտելեկտուալ ձև է, բայց որ այսպես նայում ես, մտածում ես առաջերթին պիտի ճարկություն լինի, չէ, արագություն, այդ ինտելեկտը որտեղ է պետք Սուսերամարտի։ Ասեմ ձեզ, դա մտքի ճկունությունն է, ամենակարևորը պետք է ունենաս շատ արագ մտածելու ունակություն, ֆիզիկական մեծ պատրաստականություն, այնտեղ արագությունն արդեն ամենակարևոր դեր խաղում։ Դե ես միտեղ նայեցի, որ 9 միայն պաշտպանության ձև կա, ուրեմն այդ ամենը այդ սովորելը այդքան հեշտ չի, երևի տարիներ են պետք լավ Սուսերամարտիկ լինելու համար, չէ՞։ Այո, դրան ժամանակ է պետք, որ ամեն ինչը կամաց կամաց հղկենք, պատրաստվի մարզիկը։ Ու մենք կարծես թե լավ ավանդույթներ ունենք, որտեղ ունեցել ենք մենակ ձեր մարզադպրոցից 18 ՍՍՄ չեմպիոն, ես երիտասարդ տարիքը չի պատկերացնի, թե ՍՍՄ չեմպիոնը ինչ դժվար, ինչ մեծ բան էր, այդ համարյա աշխարհի, Եվրոպայի չեմպիոնի պես բան էր, որտեղ այնքան ուժեղ էր խորհրդային, շատ բարձր, շատ բարձր, Եվրոպայի չեմպիոն էլ ենք ունեցել, չէ՞, Եվրոպայի չեմպիոն ենք 87 թվականի, դա ձեր ազգանունը էր, չէ՞, Դավասարդյան, հետո ունենք Կարաքյան, կարծեմ հնգամարտիկ էր, բացելի ունենք, էլի ունենք այդպես սպորտսմեններ, հիմա էլ ասենք Էդուարդ Օվիկյան ունենք, ու էլի ունենք, չէ՞։ Այո, ունենք լավ մարզիկներ, մարզուհիներ ունենք, որը կան, պատրաստվում են, աշխատում են, հավաքականում ունենք Էմա Պողոսովա, մի շարք այդպեսի մարզիկներ, Հովիկյանն, Մայքլ Նովանիսն, չեմպիոնել ունենք ապսոս Ռուսաստանի կողմից, այո, չէ՞։ Այո, Յանան մեզի շատ օգնեց, Եգորյան Յանան օգնեց մեզի, որ աղջիկ օգնեց, ասենց ասեմ, իրան նայելով մեր հայ աղջիկները, մեր Սուսերամարտում ավելի աղջիկների քանակ ավելացավ։ Էդուարդ, այ հետաքրքիր է, դու ասացիր խոցասուսերն է քոնը։ Այո, խոցասուսերը որն էին, որ ամբողջ մարմին կարող ես հարվածել։ Այո, ամբողջ մարմինը կարող ես խոցես։ Ես հասկացա, որ մեկը խոցասուսերն է, որ ամբողջ մարմինը, ճկասուսերը, որ միայն կուրծքը, հա, կուրծքը, այո, իսկ թրասուսերը էլ ամբողջ մարմինն է, ոչ, գոտկատեղից վերև,
գոտկատերից վերև։ Նա արդեն խոցում չի, նա հարվածներով է։ Հարվածներով է։ Ու այնտեղ հետաքրքիր բաներ կար, այդ խոցելը պիտի 700 գրամ ուժից ավել լինի, որ այդ սարքը ֆիքսի, հա։ 700 գրամ պետք է լինի սուսերամարտի խոցասուսերի զենքաձևնում է 700 գրամ։ Հա, չկասուսերը 500 գրամ է։ Հարվածի ուժն էլ պիտի այդպես լինի, որ ասենք, որ խոցում ես, պիտի եթե կամաց խոցեցիր, այդ սարքերով են, չէ՞, նայ մարդիկները։ Հա, այդ սարքերով։ Այդ սարքը չի ֆիքսում, ուրեմն։ Ասում են, եթե կամաց խոցեցիր։ Չի, լույսը չի վառի, չի, արդեն չի խոցումը չի հաշվի։ Էդվարդ, իսկ դու ինչպես այդ խոցասուսերը ընտրեցիր, որոշեցիր, թե քեզ այդ տվեցին։ Չէ, ասեք, կարողա գնացիր, թրասուսեր չկար, չգիտեմ, բան չկար, ասեցին առ սրանով զբաղվի, թե պետք է։ Չէ, ճիշտն ասած, ասեմ, սուսերամարտի մեջ, որ սկսնակը նոր սկսում է սպորտը, իրեն սովորացնում են ճկասուսերով, որովհետև ճկասուսերը ոնց որ այդ իրեք զենքաձևի ոսկի միջինն է։ Ես 2 տարի պարապում եմ ճկասուսերով։ Հետո ես ընթացքում նաև փորձում եմ թրասուսեր, քանի որ ինձ շատ էր դուր գալի թրասուսերը։ Բայց դե ընթացքում ճիշտ խոցասուսերը էլ էի փորձում, բայց որ ճիշտ ասեմ, իմ ամենա չսիրած ձևն էր խոցասուսերը։ Բայց 2-3 տարվա ընթացքում ես հասկացա, որ իմը ոնց որ խոցասուսերն է։ Ու ես գնացի ճանապարհով ուղակի ու ճկասուսերը եւ թրասուսերը ուղղակի թողեցի մի կողմ։ Չնայած որ մի ժամանակ երեքով է պարապում էի, որ կողմնորոշվեի։ Ճիշտ է, իմ ամենան չսիրած ելել եմ ասում խոցասուսերներ, բայց ես հենց այդ ճանապարհով գնացի ու այդ ճանապարհը ինձ բերեց արցունքի ու բարձունքների։ Նավասարդյան Արմենին եմ ուղղակի դիմում որպես մարզիչ, այն էլ հավաքականի մարզիչ գլխավոր։ Այդ որպեսի մեկը ուզում է դառնա մարզիչ, ասենք, սուսերամարտի, պարզա պիտի սուսերամարտիկ լինի, թե չէ չի կարող լինել մարզիչ։ Հիմա ես գիտեմ, որ ֆիզկուլտ ինստիտուտում կա սուսերամարտի ամբիոն։ Ամբիոն ունենք, այո, ու համագործակցում ենք։ Սովորեցնում են, այնտեղ մարզիչներ պատրաստում են։ Դե ունենք, ինքը մարզչական ունի բաժին, որը որ մարզիչ, ես ինքս այդտեղից եմ պատրաստվել։ Իսկ բայց դու ասացիր, որ նաև ինչ որ եվրոասիական, եվրոպական։ Այո, ու կան դասընթացներ, որ ամեն տարի անցկացվում են տարբեր երկրներում, ու դու այդտեղ կարող ես վերապատրաստվել ավելի լավ մարզիչ դառնալու համար։ Ես ինքս վերապատրաստվել եմ Իտալիայում 1 ամսով։ Բայց երևի շուտ չէ, մինչև էս կորոնավիրուսը։ Մինչև կորոնավիրուսը։ Մինչև կորոնավիրուսը Իտալիայում։ Դե ես որքան գիտեմ, դե իհարկե սուսերամարտը ասում էին առաջացել է Իսպանիայում, հետո Իտալիան զարգացրել է, դե արդեն Ֆրանսիայում կար, որ 3 հրացանակիրներ կային եւ այլն, ու այդ երկրները կարծես ավանդաբար ուժեղ են, չէ՞, սուսերամարտից Իտալիան։ Այսօր շատ ազգեր կան, որ ավելի ուժեղ են։ Հա, Հունգարիա եւ դա շատ են, Ռուսաստանն էլ շատ ուժեղ է։ Լավ, կան շատ երկրներ կան, որ ասիական ազգերներն են շատ ուժեղ։ Հիմա ասիական ազգերներն են, Կորեա, Չինաստանը շատ ուժեղ են։ Հիմա ես ոնց ինչպես նայում եմ, այսպես ենթադրում եմ, որ դա էժան մարզաձև չի, ինչ առումով, որտեվ կարծես հակուստ կա, այդ հակուստը ես գիտեմ, որ նաև բավականին թանկ է։ Բավականին թանկ է, չէ՞, նաև տակից կա մի բան, որ պաշտպանից է։ Այդ աղջիկները հատուկ ինչ որ պաշտպանից ուրիշ բան, այսպես որ նայում ես, թանկ պիտի լինի, այդպես է, չէ՞, թանկը։ Մրցումների ժամանակ էլ այդ ինչ որ մետաղական բաներ կա, որ երևի դա այդ ճկասուսերում, թրասուսերում օգտագործվում, խոցասուսերը չունի։ Դրանք բոլոր հիմա այսպես ցավոտ հարց եմ էլի ուզում տամ, հիմա այս Նորագավիթի դպրոցը, այդ 160 երեխան, այդ ոնց, այդ բյուջեն հերիքում է, որ այդ բոլոր մարզահագուստը ապահովի, թե ասենք այդ երեխաները բան կարողանում են ծնողների միջոցով ձեռք բերել, իսկ խանութներում կա, չկա, այսա, որտեվ նաև այդ բաները կա, չես, դիմակներ են, ինչ գլխարկները կա, հետո հենց սուսերները կա, չէ՞։ Չէ, իրականում մի քիչ ավելի դժվար է, համ հագուստը, համ զենքերը, իրականում մի քիչ թանկ է, Հայաստանում չունենք սուսերամարտի խանութ, միշտ դրսում է։ Դրսից ենք վերում։ Դրսից, մեր հավաքականը պարոն Գրիգորյանի շնորհիվ, մեր նախագահի շնորհիվ մենք ունենք գույք, որը մենք ամեն տարի ստանում ենք, ունեն, պատրաստ են, բեսկիչ մնում է նոր սկսողների, այդ տարիքը մի քիչ խնդիրներ ունենք մեր զենքերի, որը որ դժվարանում ենք շատ տեղերում։
Այդ զենքերը դժվար չի, այստեղ չեն կարող պատրաստել, վարպետ չկա, թե դժվար չի։ Կարող են երևի, բայց մեզ ծախսերի հետ կապված է։ Ծախսերի հետ։ Հետո ես գիտեմ, որ ասենք սկզբից, որ գալիս են սովորելու Էդուարդ, կարծեմ այդ զենքը ուղիղ է, այսպես բռնակը, բայց հետո պիտի լինի բանի նման ատարճանակի, հա, այդպես է։ Այո, հա։ Սկզբից որ գալիս են սովորելու ուղիղ բռնակը, որպեսզի մատերը սկսեն ճիշտ աշխատել, որ միանգամից նոր սկսնակ երեխուն 10 ատրճանակի նման բռնակը, ինքը սխալ կզարգանա, իր մատերը սխալ կզարգանա, կես ֆասկի վրա է դի ազդում, ու դրա համար ավելի ճիշտ է սկզբից իրան ուղիղ բռնակով սովորել, ասես որ իր մատերը ճիշտ աշխատի, կես ֆասկը ճիշտ նստի, խոցումները ճիշտ լինի, ձեռքը ճիշտ աշխատի, նոր արդեն անցնես ատրճանակի, որտեղ ատրճանակը ինքը մի քիչ ավելի պրոֆեսիոնալ բռնակ է, էլի ոնց որ ավելի ճկուն ես կարող աշխատես։ Բան Ավասարյան, դուք ունեք երևի դպրոցում երկուսն էլ, այսինքն այս կսկասներին տալիս եք այդ, հա, այն որ մի քիչ արդեն որ փորձառում են։ Փորձառում են, որ արդեն կամաց-կամաց տեղափոխում ենք այդ, իսկ կան մարզիկներ, եւ որ չեն փոխում, մնում են այդ ձևի։ Հա, մնում են, սովորում են։ Սովորում են, դրան մնում են։ Այդտեղ հետաքրքիր։ Իսկ այ որովհետեւ այնտեղ ես գիտեմ կեցվածքն էլ շատ կարևոր է, չէ, այդ ձևը, որ այսպես կիսա կկված, չէ, մի ոտը առաջ, չէ, մեկը հետ, հետո որ այդ տարածքը բացածում էին, որ խոցելու քիչ լինի, չէ, այդպեսի բան կա, հա, այդ սովոր երևի մինչև այդ սրով, խոցասուսերով, թրով եւ այլն զբաղվել է երևի մի քանի ամիս, այդ կեցվածք պիտի, չէ, սովոր։ Մի քանի ամիս չէ, կարելի ասել տարի, տարի ծառայել է, հա, որ ինքը ճիշտ կեցվա, եթե ուզում ես լավ մարզիկ պատրաստես, պիտի անպայման մի երկար ժամանակ իրան մենակ կեցվածքով կարողանաս դու ճիշտ տեղաշարժերը կարողանաս ճիշտ դզես, նոր հետո արդեն նոր հետո որ զենքով կա ձևերը իմանա։ Իսկ զուգահեռ լինում, հա, թե պիտի չէ, լինում է զուգահեռ, լինում է զուգահեռ, հա։ Իսկ ասենք այդ այլ վարժություններ էլ երևի կան, չէ՞, վազք, չգիտեմ ինչ, որ ֆիզիկապես զարգանում։ Ֆիզիկապես սուսերամարտը բոլոր ֆիզիկական վարժությունները կարող է կատարի։ Բոլոր ֆիզիկական վարժությունները։ Ես գիտեմ, որ բացի Նորագավիթից Հայաստանում կան էլի դպրոցներ, չէ՞։ Իհարկե ունենք շատ դպրոցներ, Գյումրիում ունենք, Արաբկիրում ունենք մարզադպրոց, դերին Գյումրիում ունենք, Գիրովականում կա, հա։ Massivum կա։ Massivum ունենք, կա, մի շատ դպրոցներ շատ ունենք։ Իսկ ոնց է հանրապետական մրցումներ տարին մեկ անցկացվում են։ Ես նաև ձեզ հարցնում եմ, որպես ասենք Հայաստանի հավաքականի մարզիչ, ասենք որ ընտրելուց երիտի հնարավորություն ունենակ, չէ՞, բոլորին տեսնել։ Ես գիտեմ, որ Նորագավիթը միշտ ամենաուժեղն է եղել, բայց դա երևի այլ դպրոցներից էլ կարող են լինել, չէ՞։ Իհարկե, ունենք բոլոր դպրոցներից էլ ունենք լավագույն մարզիկներ։ Մենք ամեն տարի մենք անցկացնում ենք Հայաստանի առաջնություններ, Հայաստանի գավաթ, եւ այսինքն բոլորը միջազգային մրցաշարեր։ Ես ձեզ կասեմ, որ մի 2 տարի առաջ մենք անցկացեցինք Եվրոպայի առաջնություն երիտասարդների Հայաստանում։ Հա, որքան գիտեմ, այդպես վեճը Հայաստանի Իսրայելի միջև էր, Հայաստանը հաղթեց, թե ով անցկացնի, այսինքն ձայների քանակ էր պետք, մենք ավելի շատ ձայն հավաքեցինք, եւ Հայաստանը ազվագյուտ դեպքներ, որ մենք Իսրայելից առաջ ընկանք, էլի ասեմ, շատ ուրախացանք, եւ միսականից շատ հետաքրքիր էր մեր համար, ինքը շատ պրոպագանդող բան ստացավ, էլի անուն հանես, մարզիկների քանակը էլի ավելացավ այդտեղից։ Էդուարդ, այ այդ ես միտեղ կարդացի, որ պիտի կարծեմ, չգիտեմ, 3 րոպեում 5 խոցում էր, թե 6 րոպեում էր 5 խոցում, որ հաղթի մարզիկը։ Այ ինչպես է, այ մի քիչ բացատրի, այդ 6 րոպեի է տևում մենամարտը, եւ միանգամից է տևում 6 րոպե, թե ասենք 3-3, ինչ որ 2 մասից, չէ, տարբեր սպորտներ այդպես են։ Այս սուսերամարտը ինչպես է այ մրցումները, որ սկսեցին, որքան է տևում եւ քանի անգամ խոցողն է հաղթում, ասենք։ Եվ մեկ էլ ինձ ասես, թե եթե դու էլ կիմանաս, բայց եթե չգիտես, ասենք այն ճկասուսերի ու թրասուսերի մասին, տարբերություններ կան, թե նույնն է, ասենք մրցումների այդ խոցումների քանակը եւ այլն։ Չէ, զանգաձևերի մեջ տարբերություն չկա խոցումների քանակը եւ ժամանակը։ Տարբերություն կա մենակ սովորական մրցումների, այսինքն աշխարհ, Եվրոպա եւ Օլիմպիադայի միջեւ։ Դե աշխարհը Եվրոպան էլ սովորական չէ։ Դե ուզեմ ասեմ, Օլիմպիադայից բացի ցանկացած մրցում անցնում է միանման։
Այսինքն սկզբից լինում է խումբ, խումբի մեջ լինում են 5-6 հոգով։ 5-6 հոգուց մի քանիսը անցնում են հաջորդ փուլ, մի քանիսը թռնում են, հա, այդ 5-6 հոգին իր մեջ են մրցում, 5-6 հոգուց մի քանիսը անցնում են հաջորդ փուլ, մի քանիսը դուրս են թռնում մրցումներից։ Այդ մենամարտերը տևում են 5 խոցումից եւ 3 րոպե։ Այդ խմբի մեջի մարտերը 3 րոպե, բայց ասենք 3 րոպեն վերջացավ, 5 խոցում չեղավ։ Ով առաջանին, ով առաջանում, այսպես։ Ինքն է հաղթումը։ Եթե առաջ, եթե ոչ մեկ առաջ չի, եթե հավասար։ Այդ 2 րոպեում 5 խոցում արեց, այդ 3 րոպեում էլ։ Եթե օրինակ 3 րոպեն վերջացավ եւ ոչ մեկ չհաղթեց, այսինքն էս հաշիվը վերջացավ հավասար, տենց էլ կարա լինի։ Այդ վաղ լինում է այդպես։ Այո, շատ է լինում, հա։ Այդ վաղ արդեն վճռորոշ րոպե են տալի եւ մի րոպեվա ընթացքում ով խոցեց, ինքը հաղթում է։ Անկախ նրանից թե հաշիվը ինչքան է, այդ փուլից հետո, առաջի փուլից հետո իրենք արդեն անցնում են ընդհանուր ժիրիբյովկայի, օլիմպիական համակարգի։ Այդ մենամարտերը արդեն տևում են 9 րոպե եւ տևում են 15 խոցումից։ Իսկ օլիմպիադայի ընթացքում իրենք միանգամից օլիմպիական համակարգով են աշխատում, միանգամից 9 րոպե ու 15 խոցում։ Այլ խումբ չեն աշխատում սկզբից, որ հետո անցնեն հաջորդ փուլ։ Միանգամից այդ հաջորդ փուլն է։ Պարոն Ավասարդյան, այ իսկ հետաքրքիրա, որ ասենք թիմերով կա, ասենք որ ասում են, այս թիմը հաղթեց ու կա անհատականը, ո՞նց է լինում ասենք այդ մրցումներում, ասենք ո՞նց են թիմային հաշվում անհատական արդյունքներն են գումարում, թե ինչպես է դա լինում։ Հետո կա որ ինչ որ մի թիմը կա Իսպանիա, Իտալիա, չէ՞, մը Հայաստան, այսինչ դա ո՞նց են անում, էլի մի երկու ձևով ասենք։ Նախ առաջինը անցկացնում են անհատական մրցումները, անհատական թիմերի ամեն մարզիկի գրաված տեղով որոշվում է որ թիմը որ թիմի հետ պետք է մարտի ու արդեն ձևավորվում է ընդհանուր ամբողջ թիմերը։ Հիմա ասենք ձեր թիմում օրինակ, ինչ որ կա համարներ առաջ, երկրորդ, երրորդ, հա, այդպես է։ Իհարկե, հա։ Ես մի լավ բան եմ ասում ձեզի, մենք առաջի անգամ երկար տարիներ չի ստացվում, ի առաջի անգամ մենք Հայաստանը մասնակցեց թիմային։ Այս տարի մենք մասնակցեցինք թիմով, ճիշտ է, շատ մեծ արդյունքներ չկարողացանք անել, բայց առաջինն է եւ կարելի ասել, որ խոստումնալից է, մենք հետագայում ավելի։ Համենապես վերջի տեղ չեք բռնել։ Կարելի, չէ, վերջի, բայց կան շատ ուժեղ չենք։ Հա։ Բայց փորձենք ավելի, էսի առաջի անգամ էր մեր համար, երկար տարիներ չեր եղել մենք թիմով մասնակցենք ու կարողացանք այս տարի մասնակցել Եվրոպայի առաջնությունը թիմային։ Հիմա շատերը, ասենք, այդ որ երեխաները գալիս են, չէ, սպորտով զբաղվելու, ծնողների մոտ այս հարցն է առաջանում, այդ սովորելուն խանգարի թե չի խանգարի եւ այլն։ Հիմա այս հարցերը ըստ ձեզ, հիմա այս ուսերամարտը լավ, ես չեմ ասում պրոֆեսիոնալ, որ շատ բարդ է, էլի այդպես, բայց ասենք սիրողական մակարդակով այդ երեխաներին ուսմանը խանգարում է թե չէ, ասենք ոնց է։ Ես կարող եմ ասել, որ ոչ, չի խանգարում։ Մեր ժամանակով, կարող եմ ասել, ձեր ժամանակով ուսումին խանգարել է սպորտը, չի խանգարել։ Հիմա էլ ոչ մի բան չի փոխվել։ Ուղղակի հիմա մի քիչ ճիշտ է, ծրագրեր են շատացել դպրոցի, բայց չի խանգարում։ Կա 3-ին վերջանում է, չէ՞, աշակերտը վերջացնում է, կամ 2-ին վերջացնում է, 3-ին է սկսում իր մարզումը։ Իսկ ձեզ մոտ մարզումները քանիսին են, ասենք դպրոցում։ Մեր մոտ մարզումները սկսում են ժամը 3-ից։ Ժամը, իսկ ի՞նչ է, տարբեր տարիքային երևի խմբեր կա, չէ՞։ Այո, ունենք մենք, քանի տարիքային խումբ ունեք։ Ունենք 4 տարիքային խումբ, որը որ մարզվում են, տարբեր տարիք մարզումը տարբեր մարզիչների մոտ։ Իսկ ո՞նց են բաժանվում։ Երևի սկզբից այդ 9-10 տարեկան։ Այո, ունենք 9-10 տարեկանների հետ մարզիչներ, որը որ աշխատում են, պատրաստում են, տեղափոխում են արդեն բարձր, մի քիչ բարձր խումբ։ Ահա։ Ու տենց ինքը բարձանում է վերև կամաց-կամաց։ Այ ես ինչ եմ սա հարցնում, որ ովքեր մեզ հիմա լսում են, հետո նայելու են, այ այդ ծնողները, եթե ուզում են, որ այդ երեխաները զբաղվեն սուսերամարտով, որ եւ առողջ լինեն, եւ կազմվածքը լավ լինի, եվ այդ արագ մտածելը զարգանա, դա էլ է կարևոր, այ ասենք ուզում են, ընդունելությունը ինչպես է, երբ բերեն, ասենք ինչ որ ժամկետ կա, չկա, այ ոնց։ Չէ, ժամկետներ չկան, բոլոր աշխատանքային օրերին կարող են մոտիկանալ բոլոր մարզադպրոցները, ասենք ձեր մարզադպրոցը նորակառուցել, կարող են նորակառուցել մոտիկանալ եւ գրանցվել
արդեն ընտրել կամ իրանք են ընտրում կամ մենք ենք նայում ենք իր տվյալները թե որ ձևը որ ձևում ավելի մենք առաջարկը մենք ենք անում արդեն դա մարտչական եւ ծնողի հետ համագործակցելու խնդիրա Էդուարդ այ հետ արքիր է այդ զենքերը շատ տարբեր են օրինակ ես գիտեմ որ չէ օրինակ այն պրոֆեսիոնալ ֆուտբոլիստները հատուկ ինչ որ բուծիներ են որ թանկ են են չգիտեմ գնդակները թանկ են այս ուսերամարտում եթե ասենք պրոֆեսիոնալ ես ու բարձր մակարդակի եւ այլն պիտի այդ սուսերը փոխես ինչ որ ուրիշը լինի կամ այդ հագուստը ո՞նց է դա էլի թանկ է ինչ է այ հետ արդյունքը սուսերը թուրը ինքյանը ո՞նց որ պատկերացնում են բոլորը ինքը շատ ժամանակ ջարդվում է ինքն էս մետաղից է սարկած որ ճկվող է այսինքն դու պիտի եթե գնում ես մրցումի հատակ հատուկ ունենաս այն պահեստային սուսեր հա իհարկե հա մենք 3-ից 4 հատ զենքով գնում ենք մրցումների ամեն մեկը 3-ից 4 մենք չգիտենք կարող է ջարդվի 2-ալ 3-ալ կարող է ջարդվի իսկ այդ նույնն է թե կա թանկ էժան այն կա իհարկե թանկ էժան բայց հիմնականում հա ստանդարտներին որ համապատասխանում է այսինքն որ իրավունք ունես մասնակցես A կլասի մրցումներ Եվրոպա աշխարհ եւ այլն ինքը ստանդարտներ գոյություն ունի եւ այս ստանդարտների մեջ զենքերը իրանք հիմնականում նույն գնի մեջ են կա պարապելու ուղակի զենքեր որոնք զենքերը հավելում են գումար ունենում եք այդ զենքերը ձեր գոնե հավաքականի համար երևի կունեն այդ հավաքականի համար ասեցի իհարկե ունենք հավաքականը իսկ հագուստները տարբեր են թե էլի նույնն են այ հետարքի տարբեր են տարբեր են այո տարբեր են էսա ու թանկ են թե կա թանկ էլ թանկ են չէ միջազգային մրցաշարը մասնակցելու համար հավաքականի թանկ են այո նրանք մասնակցելու համար ում մենք երևի Ռուսաստանից ենք, հա, գնում, թե տարբեր են։ Չէ, չէ, օրինակ այդ միջազգային մրցաշարերը մասնակցելու համար մենք հիմնականում Եվրոպայից ենք, Եվրոպայից ենք, ու կարողանանք մասնակցել։ Իսկ այդ բաներ են, որ դիմակներն են, էլի տարբերություն։ Տարբերություն, այո, կա այդ մարզվելու դիմակներ կամ միջազգային մրցաշարեր։ Ես նույնիսկ ես նայեցի, որ մարզիչ ունի հագուստ, ինչ որ շատ մարզչական հագուստ էլ կա։ Այո, մարզչական ենք ինքներս, ես ինքս ունեմ մարզչական հագուստ, որը որ մարզի կետը ես ինքս աշխատում եմ։ Հա, ու ցենց չգիտեմ մարզիկները երևի այդ հագուստը մարզիչինն էլ է ապահով, չէ՞, այնպես չլինի։ Չէ, ապահով է, շատ ապահով։ Չէ, շատ ապահով։ Իստեղ մարզիչինը պետք է ավելի ապահով լինի, որովհետև դե այն խամերը խոցումների քանակը ավելի շատ է։ Հա, որովհետև թույլ ես տալիս խոցել, որ իմանան ոչ։ Ազատ թողում ես ինքը քեզ խոցում հասցնի ու չնայած ապահովված է, շատ որակով իրանք բաներ են, որը որ չի ծակում, չի անցնում։ Դե իմ աստված ջան, կարող է լինի դեպքեր, բայց էլ աստուտու ես կան վաղ դες դեպք չենք ունեցել մենք։ Ցուցարարը համարվել է ամենաանվտանգ սպորտը անցած տարի։ Հա, ես մտածում եմ, որ հիմա աղջիկները շատ են գալիս, երևի նաև այդ պատճառը, որ չէ, ինքը շատ անվտանգ է։ Շատ հիմիկվա այդ հագուստ ավելի որակով ավելի պինդա շատ։ Դե ես չգիտեմ, ես որ պրոֆես չգիտեմ այդ բանով, այդքան մոտ չէի ցուցարարին պատկերացի որ դա շատ բարդ մարզաձև է այն որ թե հագուստից թե ամեն ինչից թե որ մենակ այդ ինը պաշտպանություն կա հատուկ ինչ որ պիտի ձևով կանգնես եւ այն շատ բարդ է բայց շատ հետարքիր է այո շատ գեղեցիկ է ինքը մեր ժամանակը այսպես սպառվում է ես այսպես ասում եմ ինձ թվում է շատերը հետարքրվեցին եւ եթե ուզում են սուսերամարտիկ դառնալ իսկ հետո էլ սուսերամարտի մարզիչ կարող են այդ ուղղությամբ մտածելու կա այդ հնարավորությունը թե ունենք մարզադպրոցներ թե ունենք ամբիոն սուսերամարտի բարձրագույն շնորհակալ եմ որ եկաք ես հիշեցնեմ որ իմ զրուցակիցներն էին նորագավիթի սուսերամարտի օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրեն հայաստանի սուսերամարտի խոցասուսեր զենքաձևի հավաքականի ավակ մարզիչ արմեն նավասարդյանը եւ հայաստանի եւ միջազգային մրցաշարերի սուսերամարտի բազմակի չեմպիոն Էդուարդ Օվիկյանը զրույցը վարեց Ստեփան Զաքարյանը կհանդիպենք